Ինչ ակնկալիքներ ունեք դուք այսօր դատարանից եւ խնդրում եմ անդրադառնաք նաեւ երեկվա որոշմանը հեծի հետ կապված։ Ճիշտն ասած, միշտ շեշտել եմ, որ լինելով հայ առաքելական եկեղեցու հետևորդ, միշտ հույսը վերջինն է մահանում, բայց առանձնապես ակնկալիքներ չունեմ այն առումով, ինչպես նախորդ անգամներ, այս անգամ էլ որևիցե իրավական այսպես գործ որպես այդպիսին չկա, որի պատճառով մտածենք միգուցե սենց, միգուցե նենց, բայց կարծում եմ, որ իշխանությունների գործելաոճը կոնկրետ Սամվել Կարապետյանի հետ կապված, չհաշված մյուս դեպքերը, ենթադրում են վախ պարոն Կարապետյանից, դուրսը լինելով, ինչպիսի կոնսոլիդացիա, ինչպիսի համախմբում կարող է ապահովել, դա է պատճառը, որ իրանց այս պահին, այսպես ասած, ձեռք է տալիս, որպեսզի ազատության մեջ չլինի։ Ինչ վերաբերում է երեկվա այդ ֆարսին, շոուին, որովհետև, ինչպես հայտարարել էի, մենք մասնակցել ենք միայն մի բանի համար, որպեսզի մեր հասարակությունը տեղեկացված լինի, թե ինչ են անում։ Եթե, ու կարծում եմ դուք հետևել եք, մեր ազգաբնակչությունն էլ է հետևել եւ տեսել եք ինչպիսի, այսպես կոնկրետ փաստերով, հիմնավորումներով կոտրում ենք իրենց բերածը, այնտեղ նպատակը առանձնապես փաթեթավորումն էլ չէր, այնքան դատարկ, այնքան սուտ, հասարակ օրինակ բերում են վկաների ցուցմունքներ ընդամենը մեր աշխատակիցների նախկին, ու մեր համար նախկին հիմա գործող, մենք ասում ենք ցուցմունքները հակասում են եւ այստեղ այդ քաղաքական գործերով հիշում եք, չէ՞, մեկ ոստիկանի ցուցմունք։ Ես դրա անունը դրել եմ մեկ ոստիկանի ցուցմունք։ Միջնորդում ենք, ասում ենք մարդկանց հրավիրեք այստեղ, վերջինշո վարչական վարույթ է, կարող ենք հարցաքննել, ուղղակի մերժում են։ Ու այսպես րոպեական հանձնաժողովի անդամների այնքան ափսոսում եմ, որ ճանաչել եմ այլ կերպ, բայց երեկ տեսա ամբողջությամբ ուրիշ բան, որովհետև լավ պատվերը կատարելու ձև էլ կա, գոնե այդ ձևական կողմը այսպես պահեին։ Եվ շատ կարևոր հանգամանք է, որ այդ նշված հանձնաժողովի նախագահը 3 օր անընդմեջ իմ այսպես նույն սենյակում գտնվելով հանդերձ, տեսել եք իմ հարցադրումներին որևէ պատասխան չունին, դուրս գալուց հետո բրիֆինգ է անում, մտքեր է արտահայտում, բացարձակ սուտ, կարծում եմ բժշկի դիմելու կարիք ունի։ Դե կաշկանդվածությունը երևում էր ամբողջ նիստի ընթացքում։ Ժամանակավոր կառավարիչը աչքը թերթում էր, ինքը արդեն գիտեր ինչ պիտի անի, կարծում եմ բժշկի պիտի դիմի, ներողություն ավարտեմ, էլի, բժշկի պիտի դիմի, հանկարծ այդ բանի պատմություն ասում, իսկ դուք ինչ մտածեցիք։ Ես օրինակ կարծում եմ բժշկի պիտի դիմի լսողության եւ տեսողության հետ կապված, որովհետեւ եթե հիշում եք, իրենք ասեցին մի կողմից դիմում եք սակագինը իջեցնելու, մյուս կողմից ներդրումային ծրագիր եք բերում, որով բարձրանալու է։ Ես հրապարակեցի ձայնագրություն, որտեղ հստակ նշում եմ, որ մեր շահույթի հաշվին։ Երեկ նորից ինքը հայտարարում է նույն բանը։ Ես երևի ինչ-որ նեղ մասնագետներ պետք է զբաղվեն այդ մարդկանցով, էլի, որ ինչպես կարելի է, ասենք, լինելով ձայնագրությունը կա, դու այդտեղ եղել ես, գիտես ամբողջությամբ, եւ նաեւ այդ թվաբանական մանիպուլյացիան նորից։ Չեմ հավատում, որ անգրագետ են, ուղղակի այդպես ասել են, այդպես շարունակում են ասել, պարզ հաշվարկ գոյություն ունի։ 3,6 միլիարդը բաժանում ես մոտավորապես 1,2 միլիարդ այդ ժամանակվա բնակչության թվին, անում է 3 դրամ, չգիտեմ, այլ այսպես գիտություն հորինված չի այլ հաշվարկ անելու։ Տեսեք, երեկ Մեսրոպյանը հայտարարեց, որ առաջիկա 3 ամիսներին պետությունը սեփականատիրոջ կամ հեծ տնօրենների խորհրդի հետ կսկսի բանակցել գույքի սեփականության իրավունքի, հա, փոխանցման վերաբերյալ հարցը, ու եթե այդ 3 ամսվա ընթացքում կողմերը չգան համաձայնության, ապա պետությունը կարող է գերակա շահի իրավունքով վերցնել սեփականության իրավունքը։ Այս հայտարարությանը կուզեմ անդրադառնաք ու ինչ եք պատրաստվում անել։ Ճիշտն ասած, ես լրագրողները մի քիչ զարմացած եմ, գիտեք ձեզ ոնց եմ ընդունում, ոնց եմ հարգում, կարծում եմ դա փոխադարձ է, որովհետև միշտ ասել եմ, միայն ձեզանից եմ վախենում, ոչ Աստծուց, ոչ մեկից չկրկնվեմ, բայց օրինակ այդտեղ մի հատ հարց պետք է հնչեցնեիք, լավ, բա ինչ եղավ այն ազգայնացումը։ Չէ, ի սկզբանե ինչ էր ասվում, ազգայնացնելու ենք։ իրենց քաղաքական, այսպես, ղեկավարի շուրթերով։ Նախ առաջին այդ ազգայնացումը ինչ եղավ, այսինքն մեր հայրենակիցները պետք է հասկանան, որ դա ընդամենը հերթական սուտն էր, եւ երկրորդը այն սցենարը, որը որ օրենքով նախատեսված էր, այսինքն ինչ է կատարվելու, առաջարկ են անելու, սեփականատերը համաձայնելու դեպքում գործարքը կատարվելու է, չհամաձայնելու դեպքում աշխատելու է գերակա շահի վերաբերել օրենքը։ Գերակա շահի օրենքը ենթադրում է միջազգային անկախ գնահատող, գումարած 15%, այսինքն այդ գնահատականի գումարի գումարած 15% այդ արժեքից, որը վճարվելու է սեփականատիրոջը։ Հիմա նախ առաջինը իմ համար դե այն ժամանակվանից արդեն պարզ էր, որ ճգնաժամ գոյություն չունի։ Կարծում եմ բոլորը հասկացան, որ հեծում ճգնաժամ չկար, այ հիմա է ճգնաժամը սկսում, եթե չի սկսել արդեն, ապիկար անփորձ կառավարման արդյունքում։ Հիմա բոլորը իմ կարծիքով հասկացան ինչ է կատարվում։ Այն ինչ որ ամենասկզբից ասել եմ, մի քանի 100 միլիոն դոլար մենք, այսպես հայ ժողովուրդը վճարելու է վարկերը եղած ընկերության վրա, մի քանի 100 միլիոն դոլար էլ մեր գրպանից բոլորի վճարելու են սեփականատիրոջ, այսինքն ընդամենը մի այսպես քաղաքական քինախնդրության պատճառով, սենց, այսպես ասած, ընկանք պարտքի տակ, էլի։ Հիմա չեմ պատկերացնում գնահատականը, այսինքն ժողովուրդը պետք է հասկանա, թե ինչ կատարվեց եւ ինչու ամենակարևորը այդպես պետք է լիներ։ Եթե իրականում ճգնաժամ լիներ, ես կհամաձայնվեի իշխանությունների հետ այն առումով, որ այո, դե ճգնաժամ է, վերցրել ենք, կառավարում ենք, ռազմավարական օբյեկտ է եւ այլն եւ այլն, բայց բոլորս տեսնում ենք, որ ճգնաժամ չկար։ Այսինքն քաղաքական պրոցես էր ի սկզբանե։ Պարոն Ղազինյան, գին կա, թե ինչ արժե հեծը։ Օրինակ, այն մի քանի օր առաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասում էր, դե գին կասենք, կմտածենք, եթե օրինակ թանկ լինի, արդեն կփորձենք, նու, ինչ որ մասնավոր ընկերություն գտնել։ Ես զարմանում եմ, որ դուք այդ հայտարարություններին հետևում եք։ Որ մի հայտարարությունն է եղել ճիշտ։ Պարզ, նույն ձեր կողմից նշված անձնավորությունը շատ լավ գիտի, նու, մոտարկված արժեք է, այսպես ասած, շուկայական, շատ լավ գիտի, որ պետությունը չի կարողանալու դա ձեռք բերել, այսինքն ներգրավելով հարյուրավոր միլիոն դոլար, այսպես արտաքին պարտք ևս։ Իմ կարծիքով իրենց պլանը, խաղաքարտերը խառնվեցին, որովհետև Սամվել Կարապետյանը չգնաց գործարքի, իրենց նպատակը առաջին հերթին, որպեսզի գնար գործարքի, չգնաց գործարքի, որից հետո արդեն գնացին այլ ճանապարհով։ Միշտ ասել եմ, ոչ մի իրեն հարգող անձնավորություն կամ բարի համբավ ունեցող, կապ չունի միջազգային թե ներքին կազմակերպություն, հեծը չի գնելու։ Այստեղ կա այսպես բարոյական կոդեքս։ Չի լինի միլիարդատեր մարդու ձեռքից խլածը մեկ ալ ինչ որ կազմակերպություն, որը տիրապետում է ֆինանսական ռեսուրսների, չի գա վերցնի, այստեղ արդեն իմ ասածն է, որ ուժերին է կամ որ երկրներին ձեռք տալիս սա ձեռք բերել։ Այսինքն կասկածում եք, որ այստեղ իրենց սրտի օլիգարխներից մեկին կգտնեն եւ նա էլ կգնի հեծը։ Դե ստիպելու միջոցների վրա իրենց չեմ կասկածում, իրենք այդ գործիքակազմին տիրապետում են շատ-շատ ավելի լավ, քան բոլորը ընդհանրապես միջազգային այսպես փորձով, բայց գիտեք, այնտեղ պայմաններ կարող են լինել։ Ասենք իրենց օլիգարխին ստիպում են գնելու, նա ասում է, չէ, չգիտեմ, գալիս են ինչ-որ պետական երաշխիքը, եթե գիտեք, պետական երաշխիքի մասին օրենքը փոխվեց եւ պետական երաշխիքը այլևս չի համարվում պետական պարտք։ Ժամանակին, երբ որ պետությունը պետական պարտք էր, պետական երաշխիք էր տալիս, դա գումարվում էր պետական պարտքին։ Հիմա այդ խնդիրը վերացրել են, իմ կարծիքով կտան, եթե այդպիսի համաձայնություն լինի, կտան պետական երաշխիք տակը կդնեն, որը ոչ մեկ չի տեսնի, կվերցնեն, կտան այդ համապատասխան անձին, այ թե ինչ է լինելու դրանից հետո, այդ արդեն նորից կրկնում եմ, ես չեմ ուզում իմ այսպես ամբիցիաները բավարարելու համար վատ լինի մեր երկրի վիճակ, անկախ նրանից ով է ղեկավարում կամ բան, աստված սխալվեմ, բայց կարծում եմ, որ շատ վատ է լինելու հեծի վիճակը, մի ապացույց էլ գումարած դրան երեք ուղիղ հարց է տրվում, ասում է թանկացվելու է թե չէ հոսանքը, ինչ է պատասխանում հանձնաժողովի նախագահը, ուղղակի ծիծաղելի պատասխան, հաշվի առնելով, որ սա աննախադեպ է, աննախադեպ գործընթաց է, նու բառերը կարող է այսպես չցիտեմ, բայց միտքը հաշվի առնելով, որ աննախադեպ գործընթաց է, ոչ մի ռիսկ չեմ բացառում։ Այսինքն ուղղակի վախեցավ հայտարարի, որ չի բարձրանալու սակագինը։ Այն դեպքում կրկնում եմ բոլորի համար, Սամվել Կարապետյանը հայտարարել էր, որ 10 տարի չենք թանկացրել եւ 10 տարի էլ չենք թանկացնելու։ Նույն սուբյեկտը երեկ ասում է, իսկ ով կարասի թանկացնելու ենք, թե չենք թանկացնողը միայն հանձնաժողովն է։ Սամվել Կարապետյանը հայտարարել է, որ մենք հայտով հանդես չենք գալու, որպեսզի թանկանա։ Մնացած արտադրողների մասով, մյուս մասնակիցների մասով իհարկե հանձնաժողովը կարող է թանկացնել։ Ներեցեք, այսպեսի մի հարց, իսկ կարող են նախընտրական շրջանում էժանացնել, հետո նորից բարձրացնել։ Կարող է այդպիսի սցենար լինել։ Մոտավորապես ճանաչելով իշխանությունների գործելաոճը, ես ոչինչ չեմ բացառում։ Պարոն Ղազինյան, ի վերջո հեծի հետ կապված այս ամբողջ գործընթացը ինչ ազդեցություն կարող է ունենալ Հայաստանում միջազգային ներդրումների վրա, եւ այս ընթացքում խոսել եք ձեր գործընկերների հետ միջազգային, նրանք առհասարակ ինչ են մտածում։ Եւ արդյոք պատրաստվում եք որևէ ուղղություն, որևէ հետազոտություն անել, թե դրա կարիքը չկա, ամեն ինչ պարզ է։ Չէ, բանի մասով, ներդրումների մասով թվերն էլ են հրապարակվում, տեսնում եք, որ խայտառակ վիճակում ենք, որպես այդպիսի ներդրում չի կարող լինել, բայց նորից կրկնում եմ, գիտեք, Խնդրեմ, կներեք, մի քիչ առաջ կտաք։ Յուրաքանչյուր նորմալ մարդկանց կամ կազմակերպությունների դեպքում աշխատում է տրամաբանությունը, ճիշտ է։ Հիմա եկեք իրար հետ տրամաբանենք։ Կա շատ մեծ ընկերություն, որը ունի եւ աշխատանքային փորձ, եւ այնպիսի աշխատակիցներ, որոնք կարողանում են յուրաքանչյուր տեղ ներդրում անելուց առաջ, չէ, ստուգել այդտեղի հարկային դաշտը, պետական օրենքները, ամեն ինչը։ Հիմա պատկերացրեք, ինչ որ մեկը ուզում է Հայաստանում ներդրում անել, բացի վերոնշյալ երկու, այսպես ասած, թշնամական երկրներից։ Գալիս են այստեղ, ուսումնասիրում են, տեսնում են, որ կար մի գործարար, որը հեծը սնանկացման եզրին եկավ, վերցրեց խնդրանքով եւ այլ եւ այլ, այսպես կանգնացրեց ոտքի, հետո հասկացավ, որ իր պետությունը գնում է կործանման, եւ եկեղեցու հետ կապված պաշտպանության հայտարարությունը եղավ, որի արդյունքում, այսպես արագացված եմ ասում, արդյունքում այդ ակտիվը խլեցին։ Հիմա ես հարցը ձեզ եմ տալի, դուք պատասխանեք։ Որևէ միջազգային ներդրող, կլինի դա անձ թե կազմակերպություն, այդ ամեն ինչը տեսնելով ներդրում կանի։ Բնականաբար չի անելու։ Գործունեությունը, հա, այս ՀЦԿ-ի որոշման հետ բողոքարկելու հնարավորություն կա, բողոքարկելու եք, ինչ եք անելու։ Ես բազմաթիվ անգամ ասել եմ, որ իշխանությունների այն մանիպուլյացիան, որ տեսեք, Սամվել Կարապետյանը դատի է տալիս պետության եւ այլ եւ այլ, խնդրում եմ մեր հայրենակիցներին, որպեսզի հասկանան մի բան, մենք երբևիցե չենք նույնականացրել իշխանությանը պետության հետ։ Այս ամեն ինչը մենք անում ենք իշխանության դեմ, այլ խնդիր է հետո, միշտ ասել եմ, Սամվել Կարապետյանը միանձնյա պետք է որոշի հաղթած այսպես քեյսերի հետ ինչ պետք է արվի։ Մենք մեր պայքարը շարունակելու ենք, որտեղ բացահայտ անարդարություն է եւ ձեզ այսպես մի փոքրիկ երևի թե պարոն Կարապետյան ինձնից կնեղանա, որ ես դա ասում եմ, բայց այսպես խոսակցությունների մակարդակով, ու ինձ համենայն դեպս տեղեկացվել եմ, որ Սամվել Կարապետյանը ամեն դեպքում մտածում է, որ ոչ թե իր ակտիվի մասին, սա առաջի անգամ եմ ասում, եւ ինձ այսպես հասցրել է, որ մենք միևնույն է պետք է պայքարենք, որովհետեւ հեծը վերաբերվում է ամբողջ ազգին, եւ սրանք հեծը բերելու են այն վիճակին, որ տուժելու է ամբողջ ազգը։ Հենց դրա պատճառով էլ պայքարելու ենք։ Պարոն Ղազինյան, մենք մի փոքր ուշ միացանք հարցազրույցին, այսօրվա վճռից դատավորի ինչ ակնկալիք ունեք։ Չունեմ ակնկալիք, բայց շատ, շատ, շատ կուզենամ սխալված լինեմ։ Երեկ տարածվում էր լրատվամիջոցները, որ 2 ամսով կլանավորելու են։ Որ լրատվամիջոցները, որ էդ էլ չէ, դե պարզ չի։ Մի քանի։ Պարզ չի, կարող ժամանակագրությունն են խառնել։ Ինձ թվում է պարզ է, էլ ինչ է կատարվում։